Հարցս ուղում եմ արդարադատության նախարարին։ Պարոն Մինասյան, երբ ձեր կառավարությունը ներկայացվեց եւ ձեր մեծամասնությունը քաղաքական վավերացրեց Հռոմի ստատուտը, մեկ հիմնավորում էր, հիմնական հիմնավորում էր բերվում այն, որ դա հնարավորություն կտա պատասխանատվության ենթարկել այն հանցագործներին, ադրբեջանցի, ովքեր հանցագործություններ են կատարել զինվորների, գերիների նկատմամբ, գլխատել են, պղծել են կին զինծառայողի մարմինները։ Եվ բանույս նան էր հասել, որ երբ մենք ընդդիմանում էինք, ասում էինք, դա խորքային պատճառը լրիվ ուրիշ է, ունակ այստեղից կարծիքներ էին հնչում, որ չէ, դաշնակցությունը մասնորապես դեմ է, որովհետև սա օրինակ հայդատի գրասենյակի աշխատանքների մրցակցություն կստեղծի եւ այլն։ Բազմաթիվ հիմնավորումներ էին բերվում, մի մասը ուրեմն ֆանտաստիկայի ժանրից վերցված, մի մասը կատակերգության ժանրից վերցված, բայց եւ այլն։ Ես հրապարակավ մի քանի անգամ արտահայտեցի, որ ես շատ կասկածում եմ, որ այս կառավարությունը ադրբեջանցի կիրթ եւ կառուցողական իրենց գործընկերների նկատմամբ հետապնդում կսկսի միջազգային քրեական դատարանում։ Հիմա որպեսզի իմ կասկածները հիմնավորվեն կամ ցրվեն, խնդրեմ տեղեկացնել ձեր կառավարությունը, արդյոք որևէ քայլ ձեռնարկել է ադրբեջանցի հանցագործներին պատասխանատվություն ենթարկելու, պատասխանատվության ենթարկելու համար։ Վերջիվերջո մենք հասկանում ենք, որ կին զինծառայողների մարմինը պղծել է ոչ թե ինչ-որ մի շարքային ասկյար, այլ հենց ինքը Ալիևը, որտեղ իր թողտվությամբ, խրախուսմամբ կատարվել այդ ամեն ինչ։ Ուզեմ հասկանամ դուք, որ արդեն 7 օր է Հռոմի ստատուտը վավերացված է, ձեր կառավարությունը, անձամբ կառավարությունը քայլեր ձեռնարկել է Ալիևին պատասխանատվության ենթարկելու համար, եթե հարցին կպատասխանի արտադատության նախարար Գրիգոր Մինասյանը, համեցեք։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն հարցի համար։ Ինչպես իրավացիորեն նշեցիք, դեռևս 7 օր է, որ ստատուտը ուժի մեջ է մտել, բայց ասեմ, որ 7 օր է չէ, որ աշխատում ենք, արդեն 2-3 ամիս մեր արտադատության նախարարության մասնագետները նաև միջազգային իրավական հարցերով գրասենյակի գործընկերների հետ պատրաստել ենք նախագիծ, օրենսդրական փաթեթ, որի հիմքում ընկած է հենց համապատասխանեցումը միջազգային ստանդարտներին եւ քրեական օրենսգրքի եւ քրեական դատավարության օրենսգրքի այն պահանջներին, որը մեզ բերելու է հենց միջազգային քրեական արդարադատության ճիշտ դաշտ։ Ինչ է մեզ դա տալու? Տալու է հնարավորություն միջազգային քրեական եւ քնչական օրգանների փորձից օգտվելը, մասնագիտական փորձի կիրառումը եւ նաեւ ձեր կողմից վկայակոչած ռազմական հանցագործությունների շրջանակներում դրանց բացահայտման ուղղված մեխանիզմների կատարելագործումը։ Անկեղծ լավ չհասկացա ինչումն է սարկազմը ձեր հարցի, կոնկրետ միջազգային պայմանագիրա, որը վավերացրել ենք, որը մեզ հնարավորություն է տալի ռազմական հանցագործությունների բացահայտման ուղղված միջազգային գործի կակազմ ներառելու մեր օրենսդրության եւ փորձի մեջ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Հարցս հետեւյալն է եւ հետեւյալն է՝ դուք կառավարությունը անձամբ Ալիևին դեմ հայց ներկայացվելու է, թե ոչ, անձամբ Ալիևի, որովհետեւ այս ամեն ինչի պատասխանատուն եւ մեղավորը Իլհամ Ալիևն է, նա է ցեղասպանության կազմակերպիչ եւ ցեղասպանություն իրականացնողը։ Դուք ցեղասպան Ալիևի դեմ անձամբ հայց ներկայացնելու եք, թե ոչ, եթե այո, անձամբ Ալիևի, երբ, եթե ոչ, ինչու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անձամբ բառը, եթե 20 անգամ կրկնեք, ավելի էմոցիոնալ եւ դիպուկ չի լինի հարցադրումը։ Ասեմ, հենց միջազգային նման պայմանագրերի վավերացումը եւ ներգործումը պետական համակարգ ստիպում է թե մեր կառավարությանը, թե բոլոր հետագա կառավարություններին գործել հենց միջազգային սկզբունքների համապատասխան։ Ինչ է դա նշանակում? Եթե տեսնում ես հանցագործություն, նախ հնարավորություն ունես մտցնես քո քրեադատա իրավական մեխանիզմներ այլ երկրի փորձ գետների եւ բնականաբար, եթե հայտնաբերվում է, այսպես ասած, ֆիքսվում է մեղքի առկայությունը, բնականաբար լինելու է նաեւ պատասխանատվություն հենց կոնվենցիայի շրջանակներում։